Կալուգեցի օլիգարխը քիչ առաջ հայտարարել է, որ Հայաստանում թոշակը ավելացրել է ընդամենը 10,000 դրամով։ Տարիներ շարունակ Հայաստանից բացակայած ու հայաստանյան իրականությունից կտրված օլիգարխին ստիպված եմ հիշեցնել, որ երբ իշխանության էին իրենք, վերջինիս հարազատ եղբայրը, Հայաստանում նվազագույն կենսաթոշակը ընդամենը 16,000 դրամ էր։ Այս տարիների ընթացքում մեզ հաջողվել է նվազագույն կենսաթոշակը Հայաստանում 16,000-ից հասցնել մինչև 46,000-ի։ Եվ դեռ սրան էլ գումարած հետ վերադարձի գումարը, ինչի արդյունքում նվազագույն կենսաթոշակը կարող է հասնել մինչև 56,000 դրամի։ Ակնհայտ է, չէ՞, տարբերությունը՝ 16,000 դրամ, 56,000 դրամ։ Այս պարզ իրականությունից, սակայն, կալուգեցի օլիգարխը տեղյակ չէ։ Կխնդրեմ կալուգեցի օլիգարխին հնարավորինս շատ խոսա։ Ամեն հնարավորություն օգտագործի խոսալու ու սեփական մտքերը հանրության դատին հանձնելու համար։ Դրանով միայն ի ցույց է դնելու սեփական դատարկամտությունը և թե ինչքան է կտրված հայաստանյան իրականությունից։